Մայիսի 15-ը ընտանիքի միջազգային օրն է։ Եթե աշխարհի մնացած ժողովուրդները կարիք ունեն ժամանակ առ ժամանակ հիշելու, թե ինչ կարևոր բան է ընտանիքը, ապա դա հայերին չի վերաբերում։ Աշխարհի բոլոր հայերը գիտեն եւ ամենուր հիշում են, թե ինչ է ընտանիքը, նույնիսկ եթե ամուսնացած չեն ու առավել եւս, եթե մենակ են ապրում։ Ավելին, ընտանիքի կառուցվածքի եւ ղեկավարության վերաբերյալ պատկերացումները եւս մեղմ ասած բազմազան չեն։ Երբ որ տղամարդը գիտի, որ ինքը գլուխ է, եւ կինը գիտի, որ ինքը հնազանդ է, գլուխը չի նշանակում, որ ինքը պետք է պարտադրի, ստորադասի, ճնշի, ստորացնի, նվաստացնի, հասկանում է այդ կանը, որովհետև գլուխ է։ Իսկ ինքն էլ հասկանում է, որ վերջիվերջո որևէ մի մարմին պետք է ունենա մեկ գլուխ։ Իհարկե, հայ ժողովրդի մի զգալի մասը գիտի, որ որոշումների մեծ մասն իրականում ընտանիքի մայրն է կայացնում, բայց քանի որ ընտանիքը հայերի համար պետականության մի յուրօրինակ ձև է, այդ փաստը գաղտնի է պահում։ Ավելին, կան նույնիսկ տղամարդիկ, որ իրենք էլ չգիտեն դրա մասին։ Ամեն դեպքում, հայկական ընտանիքի կարևոր առանձնահատկություններից է այն, որ նրա անհրաժեշտության մասին պետք է հիշել ու հիշեցնել միշտ, թե ուրախության, թե տխրության պահերին։ Մյուս կողմից մեր հասարակությունը պատրաստ է ներել գրեթե բոլոր հանցանքները, եթե դրանք արվել են հանուն ընտանիքի։ Ընտանիք պահելու ֆենոմենը վերաբերում է և կաշառակեր դատավորին, և տգետ բժշկին, և ծույլ ուսուցչին։ Բոլորն արդարացվում են, որովհետև ամեն ինչ հանուն ընտանիքի է։ Փոխարենը բոլոր նրանք, ովքեր գետ մեկ անգամ փորձել են ստվեր գցել հայկական ընտանիքի կարևորության, կառուցվածքի կամ ավանդույթի վրա, միանգամից անբեկանելիորեն դատապարտվում են։ Մի էստեգից հերացեք, դուք պստություն եք քարոզում, դուք իրավունք եք ստեղծում։ Դուք սուսակ չունեք ստեղծում։ Գնացեք, դուք ուտեք, հերացեք, գնացեք էստեղից, գնացեք էստեղից։ Դրամար եմ ես ասում, ինձանից հարցազրույցը ուշադրություն։ Բոլոր հայերը վստահ են, որ ընտանիքը պետության հիմքն է։ Հազվադեպը հնչում այն տեսակետը, որ ամեն ինչ ընտանիքի համար անելն իրագործվում է պետության հաշվին։ Ավելին, սրանք մակարդակներ են, որ ոչ միայն չպիտի հատվեին, այլև չպիտի նույնիսկ զուգահեռվեին։ Ամեն հայկական ընտանիքը փոքր պետություն է։ Դրա համար հայը ընտանիքը կազմում է պարտքի կոմպլեքսի վրա, իսկ ընտանիքը պետք է կազմվի սիրո վրա։ Դրա համար հայը, որ մինի ընտանիքը քանդվում է, հայը ասում է, չի հասկացա, ինձ ինչ լավն ես արել, ես դիմանում եմ, դու չէ, ես տղա, ես ինչ ես արել։ Մեկ էլ ինքը զգում է, որ մի հատ փոքրիկ հայկական ամրոցի մի կտոր փափա։ Ինչ ուզում ես ունեցիր, ով ուզում ես եղիր, եթե ընտանիք չունես, ապա պետք է մենակ ու դժբախտ լինես։ Այս մտածողությունն է պատճառը, որ հարևան կանայք անընդհատ հիշեցնում են չամուսնացած աղջիկներին և երբեմն նույնիսկ տղաներին, որ պետք է ամուսնանալ։ Ընտանիք կազմելու համար պատասխանատու են ծնողները, բոլոր բարեկամները, հարևանները։ Ինչու՞, որովհետև անձնական երջանկությունից բացի, բոլորը պետք է մտածեն նաև ազգի մասին։ Դեռ չծնված հայ երեխային սովորեցնում են, որ տունը մեր միակ ամրոցն է, վերջին հանգրվանը, որ միայն ընտանիքի գրկում կարելի է ուրախանալ, հանգստանալ։ Շնորհավոր վերջին ամրոցի տոնը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։